Դերասաններ Թելման Խաչատրյանի ու Էթերի Ոսկանյանի կապը հետաքրքրություն է առաջացրել ու բազմիցս քննարկվել հանրության շրջանում։ Շատերը կարծում են, որ սիրային զույգն իրական կյանքում էլ միասին է։ Այս լուրերն ավելի սրվեց, երբ ամանորի գիշերը Թելման իր Instagram-ի էջում համատեղ լուսանկար էր տեղադրել, ինչը նոր քննարկման ալիք բարձրացրեց, որ նրանց մոտ սիրավ է պես սկսել։ Եվ ահա Թելմանը Էթերի մասնակցությամբ կրկին հուզիչ տեսանյութ է հրապարակել, որում նա տակացնում է Էթերի ձեռքը։ Նշենք, որ օրերս էլ Թելման Էթերի մասնակցության տեսանյութեր հրապարակել, որ ինքից երգեր կցել, որտեղ ասվում է. «Կա սահման իմ ու քո կյանքում, իրարից առանձին ապրել չի ստացվում»։ Թերևս այս ամենով զույգը փորձում է հաստատել իրեն սիրավեպի մասին լուրերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։